արձանագրենք այն, որ քրեակատարական հիմնարկություններում եւ համապատասխան մարմիններում շատ մեծ դեր է կատարվում պետք է կատարի հոգեբանը, հոգեբույժը եւ սոցիալական աշխատողը։ Այսինքն քաղաքացին հայտնվելով քրեակատարական հիմնարկություն առաջին օրվանից պետք է քաղաքացու հետ կատարվի համապատասխան աշխատանքները։ Ռիսկի գնահատում պետք է իրականացվի եւ այդ ռիսկի գնահատումը պետք է լինի շարունակական։ Ոչ թե մեկօրյա ռիսկի գնահատում, այլ պետք է այն բոլոր օրերում կամ բոլոր ժամերում կամ իրավիճակային ռիսկների բոլոր գնահատումները իրականացվի, որպեսզի ազատազրկված մարդիկ ինքնավնասում չիրականացնեն։ Ասում եմ ինքնավնասում չիրականացնեն, որտեղ թվերը ցույց են տալիս, որ 2024-2025 թվականներին ինքնավնասումների դեպքերը եւ ինքնասպանությունները աճել են եւ մեր դիտորդական խմբի արձագանքը նրանում է, որ պատշաճ չի իրականացվում հոգեբանական աշխատանքը եւ մարդու հոգեկան վիճակի գնահատումը եւ պետք է դեպքերը այն է, որ դատապարտյալով գտնվում էր քրեակատարական հիմնարկությունում 8 ինքնավնասման դեպքեր կատարել, 8 անգամ իր մատները կտրել էր եւ վերջում ինքնասպանության դիմեց եւ սա ցույց է տալիս այն, մեկ անգամ է ցույց տալիս այն իրավիճակը, որ այդ մարդու ռիսկի գնահատումը չի իրականացվում այն չափանիշներով, ինչով որ պետք է իրականացվի։ Եվ դիտորդական խումբը իր արձագանքը եւ իր առաջարկությունները տեսնում են նրանում, որ պետք է նախ գնահատել այսօրվա հոգեբանների եւ հոգեբույժների կրթական մակարդակը եւ պետք է իրենց հետ անցկացնել համապատասխան վերապատրաստման եւ դասընթացներ միջազգային չափորոշիչների համապատասխան, որովհետեւ մարդիկ կարողանան ճիշտ մոտեցում կազմակերպեն այդ ազատազրկվածների համար։